Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Փարի Լուիս, սեներ, այսօր չորեքշաբթի է և ինչպես որ գիտեք, շաբթվա մեջտեղի օրն է։ Իմիջիայլոց ես ասեմ, դարվա վերջին ամսվա, առաջին շաբթվա, չորեքշաբթի, եթե այդպես կուզեք ասել, բայց կաղապարը այն է, որ ժամանակը առատ կանցնի, իսկ մենք հայերս ընդհանրապես ասի ասավի մեջ մտած, ելազներու մեջ կաբրինք, արդեն 2015-ն վերջացավ, հիշում եք 2015-ի սկիզբը, արդեն վերջն է հիմակ, իսկ կալամից արդեն 2016-ի սկիզբն է, և շատ շուտով 2016-ին վերջը ուկա։ Ումենց եներ երեկվանույթը սիրո, ամուսնություն, ատկերաչ պաժանում էր, և հետո հավասիկ այսօր արիտ պիտդամցեզի մի ուրիշ նույթով, բայց խնդրում եմ, մի սպասեք, որ ձրակիրը վերջանա, և ես ձեր զանգերում միտ պատասխանեմ, անցան այդ օրերը, ես հիշում եմ 20 դարերաչ ձրակիր սկիսիսմները 2-3 ժամ ձրակիրը վերջանալեն ետ կսպասեի, որ մարդկանց հետ խոսեի, բայց հիմա, նայցեք, սովորություն դարձավ, ժամը 12-ին ձրակիրը վերջանա, վերջին մարդում, որ պատասխանեմ, ատկե հետո արդեն գոյերթամ, և դուք զանգում եք, հիմակ զանգեցեք, այս վարգանին զանգեցեք, որ խոսենք, գիտեմ, երեկվան է շատ մարդիկ զայրացած են, բայց մի կողմ են շատ մարդիկ հավանած են, որ իսկական այսօրվա մեր աշմիական նյութերի մասին կխոսենք։ Գիտեմ, ամեն մեկենի տարբեր մտահոգություններ ունեք, մեկը Սուրիա հայերը ունեք, մեկը Հայաստանի մեջ այո և ոչի հարցը ունեք, մյուսը Հայաստանի մեջ երեխան ունտի մնացել է, չէ մնացած, մյուսը վաղվա արավոտյան խանութը, որ պիտփանա, արդյոք պիտի կարողանա եկամուտ ապահովել կամ ոչ, սրանք բոլորը մեր ապրելակերպի իրավիճակի մեջ մտահոգություններ են, բայց քանի որ մենք աշխարհի ամենախելացի ժողովուրդը, մեզ մի ավելի խելացին չի գա աշխարհի վրա, չէ, քանի որ մենք ամեն ինչ գիտենք և ամեն ինչ մեզ մի եկած է, կարելի է, որ ամեն ինչ մեզ մի եկած է, բայց մենք այսօրվա ապրողներս պարզապես այլացրդի մխիտարանքով մեզ մի եկածներում մասին կխոսինք, լավ է, խոսեցեք։ Շաբթվա ասկիսպը նույթը ընտանեկան բռնության մասին էր, պամը, որ այսօր Լոս Անջելեսի տարածքին բացահայտ է, իսկ Հայաստանի բարակային, ավտեն օրենք է այդտեղ, իհարկե, օրենք կա, որ, հա, գիտեք, Հայաստան ասենք մեկ հատ հիմար արդարդություն կա, օրենքով քող կա, չէ, քող կա և օրենքով քող կա, իսկ օրենք կա Հայաստանի մեջ, որ օրենքով օրենք չէ, ընդանիքին, ձեզել, չեմ գիտեր ինչը, ինչու, քանի որ նամուս կա, քանի որ բադիվ կա, քանի տղամարդու, ասենք, առաքելությունը կա, որ հիմար պետք է լա, և գասկած ունենա ամեն ինչին վրան, այդ մարդը, որ ինքը գադարյալ չէ, վախեր ունի իր մեջը, ընդհանրապես միշտ իր գողագիցի, ընկերուհին, դիգնոճը, զավակին մորը, նրա վրա արդեն գնա իր տղամարդկությունը, ասենք, ստիբել, քանի աստվածային շնորք է, չէ, աստված ասած է, որ տղամարդը պիտք է իշխե կնգան, իհարկե, թերևս, ադիկան մենք չենք մահմեդականներն են, մեկ հատ քրիստոնեության սկզբունքներուն նայեցեք, սկիզբը որ գար, ինչպես տղամարդը իշխում էր, թե չէ, ադոնք մենք չենք, անանք վայրակություններ միանտ է մահմեդականները գնեն, մեկ հատ նայեցեք քրիստոնյա հավատքի դարածման աշխատանքներուն, ավելի քրեհիկ վայրակություն ով կա դարած է, այդոր մասին հիմա չի խոսինք, մենք հիմա լավ բան ենք կգադարեն, և օրենքներ տրված է քրիստոնյական հասկացողության մեջը, գամ գրոնքի հասկացողության։ Գիտեմ, շատերնի չեք ախորժիր, որ ես ճշմարտությունը գսեմ, շարունակեցեք, այսօր նոր վիճապահանչում ունեցա, մեկը ասում էր, որ եկեղեցին է հայ ժողովրդի ազգային ինքնությունը պահողը, ասում եմ, եկեղեցի մեջ մեկ հատ դվյալ մրդուր, որ հայկական ազգային ինքնություն կկարոզեն,
Hisus'u, Moses'ı, Maryam'ı, Hosep'ı, Boğaz'ı, Bedros'ı. Ya vamen na tebi Yerusalim yo ta adom içi ur askayin da vialga. Ayn çöre. İmnü te sadur masin çi. Sener artyok bidi noren bidi gabem mer Yerushalayim va nüten vor yerek siro avdaydutyunner dgam emart betke amustanan dgha emart asetsi amot amot çelo çela dgha yev gin betke amustanan gingen çelo çelo menk hayres yur yurde gadak pan menk avantaba Եվ նամուս ունեցող ասկենք, մեր միասերականներ չի գա մեր մեջը։ Բայց մենք սիրում ենք իրար, ինչ որ, ադիկա ուրիշ նույթ մնի։ Բայց օրինակ համար, եվ որ մարդիկ կամուսնանան, եվ անպայման պետք է երեխա ունենան, չափանիշը այդ է։ Եթե ամուսնացած ես, անցաները մեկ հատ գիմը, հիմար հիմար պատկամ էր թողած։ Ինչ ես էլ գուզես, մարդը կամուսնան, որ երեխա ունենա։ Իսկ եթե ձեր աստվածը այդ աղջիկան հավգիտները, Ադղային սերմը, քանի որ վեճը չա, դեղենք ու կա երեխան, չէ, սերմը հավգիտը։ Եթե լավ սերմ չէ, լավ հավգիտ չէ եւ աստուծո կամքով երեխա չեն գնարունենալ, արդյոք պետք է բաժնվի այդ ամուսնությունը։ Իսկ երբ որ դղամարդ եւ գին արմատը երեխա գուզեն ունենալ եւ հանգարձակի գսեն, օ, արգած եղավ երեխա ունեցանք, չեք գիտեր որ ինչ կնեք կորնե։ Հարց այս է, կապչունի ատպորի մեջը։ Եվ որ երեխա գունենակ, ինչպես կարող է ձնողմը երեխայի հանդեպ վայրակություն գադարե։ Եարգե, հոգեկան իրավիճակը կփոխվի, զույգերը արդեն գրիվի գելեն եւ կսկսին երեխային վրան առնել։ Չէ որ իբր մարդ արած, քանի նույնիսկ ավանագը իր երեխային ավելի լավ կբայե, քան թե սպազմիցս բաժանումներից դուրս ելած այդ կես հարաբերություններու երեխաները։ Պարտավոր ենք, որ ամուսնանանք եւ երեխա ունենանք, թե մարդը գուզի ամուսնանալ, քանի որ օրենքը այդպես կսե, քանի որ նույթական հարցեր գա պետք է, ով իրավունք ունի եւ չունի, բայց երեխա չունենա։ Եվ մարդիկ ինչպես կնային։ Ավանդական մտածելակերպի չի, մանավանդ Հայաստանցիներու մեջ է շատ կա այս բանը։ Այո, արեմ մտա հայրու մեջ նա գա, բայց ինչ անեմ, որ հիմա եւ աս Լոս Անջելեսը արևելա հայերը շատ են։ Եվ շատ ես տեսնում, որ կամ խոսում արդայդվում, եթե երեխա չունեցար ամուսնության մեջ, ուրեմն ադիկա լավ ամուսնություն չէ։ Բայց չէ որ ամուսնությունը երկու զույգերու մշտական իրար հետ ապրելու հարաբերությունն է։ Խնդրեմ, զանգարեցեք եւ ձեր կարծիքը հայտնեցեք, արդյոք պետք է ամուսնությունը ամեմն ամուսնության բդուղը երեխան էլա կամ ամուսնության բդուղը զույգերու միասին հավիտնական հարգանքով, չագերդված սերով, սիրապանության միասին ապրեն։ Եվ հետո գուր կա, որ գիտեք, մաքուր հայերեն ես եմ ասպարը, քանի վերջապես շատ լիկը Հայաստանցիներ կան հայերեն աճապ շատ լավ չեն գիտեր, ասենք մաքուր հայերեն բարեր ստեղծած են։ Exclusive հարաբերություն։ Իհարկե, այդպես կբանչվի, բայց արդյոք այդպես կգադարվի։ Տարօրինակ անգամներ շատ կտեսնեմ դղամարդիկ, ամուսնացած են, գինը երեխային գնայ, բայց ինքը իր սիրուհիներին հետն է։ Հայաստան բացահայտ է, ադիկա, այսինքն գիննակի դե, ինչ ունեմ, ճակատագիրս այսպես ասված էր։ Ամերիկայի մեջը այդ իրենք զրենք խելացի դղամարդիկ կարծողները գնեն եւ հանգարձակի կփրնվին Թաթադաստան, ամեն ինչ կգործընծնեն կամ կբահեն կամ արդեն կսկսի իրարու հանդեպ վայրակություն ունենա։ Ուրեմն սեներ, նույնպես հասկացակ ինչ է, չէ՞, ամուսնությունը արդյոք պետք է երեխա, անպայման երեխա բերես ամուսնության հարաբերության մեջը, կամ առանց ամուսնության, եթե երեխա է ուզածդ, առանց ամուսնության ագեմ նաս երեխա ունել, չէ՞, Գարավարչունը քեզի շատ լավ թուղթ կուտա, ասելով որ հայրը եւ մայրը ով է երեխային, ամուսնության գալիքը չի գա։ Ինչու է սեներ, Աստված սավ աչկերուս նայեցեք, ես եմ որ ցեզի պիտի թողեմ ամեն ինչ աս աշխարհի, որ վայլեք։ Արևտրական ծանոթություններ, վերջերջո Աստված շահապաժին է բանջում ինձանից, արևտրական ծանոթություններից։ Have you protected him?
Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Սեներ, աստեղ ասեմ, որ Parilouis.tv գայքեչի վրա արդեն երգիվները գշատնան։ Այսօրվա թիվերը 40 տարբեր երգիվներ են այս ծրագիրը, կամ ոյ մեկ ծրագիր, որ միշտ կգրկնեմ, գտիդեն։ Իհարկե, ցեզի ասեմ, որ ինչու նույն ծրագիրը օրվա ընթացքին մի 18 անգամ կգրկնվի։ Գիտեք, իմ ամենաշատ սիրած փարը, Աբուշ փարը, որու հիմնական իմաստը այն է Անուշաթիր Ըլլալը։ Նրանք, ովքեր ուշաթիր են, ուշիմ են, մեկ անգամ դիտելով կհասկանան։ Նրանք, ովքեր Աբուշ են, պետք է նվազագույնը մի 4-5 անգամ դիտեն, որ հասկանան։ Եվ այդ է պատճառը, որ Parilouis.tv վրա այս ժամին ուղի եթեր գտնակ դիտել, այս ժամին իդքը, որ աստուծո գամքով մաքուր հայերենով ռենդերինգը գլա եւ այդ դեսա լուսողական այս սարքերը ամեն կողքովի գուկան եւ պատրաստ կլան, գզե դեղվի այդ դեղ եւ միշտական, ասենք, մինչեւ հաջորդ գիշերը ժամը 11-ին գտիդեք։ Ուրեմն, խնդրեմ զանգարեցեք, արդյոք ամուսնության բդուղը անպայման պետք է երեխա ալա։ Կամ ամուսնություն առանց երեխայի դրես ավելի լավ է։ Կամ այդ ինչ որ մեր մեզերը մեզի, ասենք, մեզի բարդատրած են, ամուսնացիր դղաս, թորնիկ կուզեմ։ Արդյոք ադ է չափանիշը ամուսնության։ Կամ մարդիկ ինչու պետք է ամուսնանան, որ երեխա ունենան։ Քանի բիծեմ, որ նրա զավակը աբորինի զավակ էր։ Չէ, եւ որ հայրը եւ մայրը քոյություն ունի, եւ որ երեխան գծնի եւ հիվանդանոցի մեջ գահարցնեն, ով է մայրը, ով է հայրը, անունները որ թրված են այդտեղ, արդեն ադոր ինչ աբորինի գմնա ըլլա։ Նույն այսօր ձեզի չի էր դա կրկրել։ Նույնտես այն է, ամուսության բդուղը պետք է անպայման երեխա ըլլա։ Իհարկե, քարոզներ եկեղեցիի մեջ, հարսանիքի ժամանակ, հարսանիքեն հետո, հարսանիքեն առաջ, եւ թակավոր թակուի կհրճակվին, մարդիկ, որ ոչ թակավորություն, ոչ թակույություն կաղապար ունեն, ինչ է։ Նույնիսկ չեն գիտեր, ինչ պիտի գադարեն կյանքի ընթացքին, բայց այդ բադիվը կդրվի հարսանիքի ժամանակ, եւ նույնիսկ չեն գիտեր, որ երեխա ունենալու բարդականությունները ինչ են։ Արդյոք ամուսնացող ինքը պատրաստ է երեխա ունենալու կամ ոչ։ Կամ քանի որ ծնող կիրեն կբարդացի, որ ամբեմամ պետք է երեխա ունենան։ Այսօրվա նյութը գարձեք ցեզի աճապետակրը 3 շատ, ասենք, լավ սերկոյություն չունի, ծեր երեկվնի այսօրա սերկոյություն չունի։ Եթե գուզեք
Աս փաստեք ինձ, որ սեր գոյություն ունի, կարող եք զանգարել, բայց ինքը խորքի մեջ է, սեր գոյություն չունի աշխարի վրա, ան ինչ որ դուք կգարձեք, դղամարդ եւ գին արմատ, ես քեզ սիրեցի, չէ, ես քեզ չի սիրեցի, բայց լավ երգ է, չէ, ես քեզ սիրեցի, սիրում եմ քեզ, իհարկե երեկվա այդ գադակը որոլի, որ դղամարդիկ հիմար-հիմար ձունգի գուքան եւ ամբայման պետք է ասանք աղջիկան Բորնիկության արժեքը որ չաբի մադանին քարերը մեծ, ադիկա պետք է ցույց տան աղջիկան, որ եւ ասեն would you like to marry me, արդյոք իմ հետ սկսես ամուսնանալ եւ ուրախանան եւ հետո ամեն մարդ կենան ձափարեն, գիտեք որ ադամին դերասանությունները որ երկրակունտի արևդուրը ավելի շատանա, արդյոք ամուսնությունը պետք է ամեման բդուղ ունենա իբր երեխաներ. Բարի լույս։ Բարի լույս։ Բարև, ինչպե՞ս եք։ Լավ, ինչպե՞ս եք, Անին է, Անի Խոլովերդյանը։ Հայ, Անի, ինչպե՞ս ես։ Բարի լույս, Անի։ Լավ եմ, մերսի։ Մերսին ֆրանսացիներուն է, Անի։ Համե։ Մերսին ֆրանսացիներուն է։ Գիտեմ իրանահայերը օգտագործում են, բայց հայերը, ոչ թե իրանահայերը, հայերը շնորհակալություն ունեն։ Միտքը շնորհակալ եմ, ես։ Հիմա վստահ եմ, որ իրանահայերը արդեն ներվեցան։ Քու գարզիկով էդ, Անի, ամուսնությունը պետք է ամբայման երեխա իբր բդուղ ունենա։ Ոչ, իմ գարզիկով պարզ է, որ պատասխանը ոչ է, որտեղ I think կապ ունի ով ամուսնանում, մարդու կնիկ են, մարդու մարդ են, կին ու կին են, you know, այս դարի։ Հայերում մեջ ադանք պան։ Չէ, հայերում մեջ միան թե դղամարդ եւ գին արմատն է, դղա-դղա աղջիկ-աղջիկ անգարելի է։ Չիգա։ Չիգա։ Հայ շատ իմ մոտիկ ընկերներ ընկերներից միասեռական են եւ շատ ուրախ են։ Բայց even եթե միասեռական չլնես, եթե մարդուկին օրինակ ուրիշ պատճառով եք ամուսնացել, սիրում եք իրար, ուզում եք միասին ապրեք, բայց lifestyle հայերնով չեմ իմանում, բայց ձեր ապրելու ձևը եւ օրինակ ինչ գործի հետևից եք, եթե միշտ պետք է տեղից տեղ տեղափոխվեք ու ժամ չունեք երեխան պահեք եւ մեծացնեք, բայց ուրիշ բաներ կան ու բժիշկ է կամ anything, you know, հետաքրքրականի Անի, հետաքրականը գիտես ուր է, որ մարդիկ ասում են անհամբեր գուզեմ քեզի հետ ապրիլ, հենց որ գամուստանան 9 ամիս հետո երեխակը բերան արդեն իրարուկը սկսին, արդեն իրարու հետ ժամանակ չեն, այսին միշտ ուսումնասիրությունները ասած է, որ մարդիկ որ գամուստանան նվազագույնը 2 տարի երեխա պետք չէ ունենան, որ այդ զույգերը որ չագերդված իրար սիրում են սկսին իրարու հասկանալ, այո, որտեղ հիմա երևակայեն եթե շուտ ամուսնանաք, շուտ երեխա ունենաք, հետո ամուսնությունը ուրախ չի, հիմա դուք եք երեխա բերեմ այստեղ, եթե պետք է բաժանվեք, ճիշտ է, այո, այո, so ժամը կա, որ մեկիչ իրար ծանոթանաք ու միասին ապրեք, կամ եթե ուսկի երեխա չեն ուզում բերեն, that's okay, Անի, քանի տարեկան եղար 26, ուրեմն ես քեզի մոտ 7 տարի եկա ճանշնամ, չէ, 10 ավել, 15 տարեկանին, Burbank High School, որ եկա 15 տարեկան էր այդ ժամանակ, այո, եւ հիմա 15 տարեկանից 26 տարեկան, 11 տարի անցած է, քո մտածելակերպը իբր հայուհի, այն ժամանակ ինչ կմտածեիր եւ հիմա ինչ կմտածես, մեծ դարբերություն ունի, ոչ, չունի, բայց դու խելացի աղջիկ եղած ես, այդ ժամանակ ո՞ն էր խելացի էիր, այն ծնողները խելացի են, I think it's պատճառը է դա, հետաքրական շատ կարևոր բան ասեցիր, ծնողներս խելացի էին, ես խելացի եղա, քանի որ իրենք արդեն քեզի հետ իրենց կապը, ես կհիշեմ այդ երբ որ բզիկ դարքիդ մայրդ հայրը ինչպես քեզի հետ կվարվեին, արդեն քեզի իբր գադարյալ մարդ արարածի իրավունք տված էին արդահայտվելու, խոսելու, եւ ոչ թե աղջիկը չէ, չի կարելի ամոթ է, չի կարա դիգա, եւ արդեն հիմա Եվ հիմա ցուն արդեն Եթե դեպի խոսքեր չեմ լսել իրանցից, միշտ իմ խոսքը իրանց համար կարևոր է, եթե հարց եմ ունեցել, միշտ կարողացել եմ հարցնեմ,
առանցի ամանչեմ կամ վատս կամ շատ բաց խոսակցությունը մեր տունի մեջ միշտ բաց այլ է և միշտ they always encourage it. Հոյագապ, շարնագի այդպես, եթե բիդամ ուստնասնի, ամայման պետք է երեխա ունենաս տուն։ Ես եթե չամուսնանամ էլ կարող է երեխա ունենաս տուն։ Հոյագապ, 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 ուրիշներին արիտ տանք անի, շատ շատ շնորհակալություն, հիմա գիտեմ, ցախկոմինստոնները ամեն շղայնացանք ու վրա, հիմա մի քանի հոգի գիտեսեն, ան աղջիկը ինչեր ասավ, չամուսնացած երեխա գրնա ունենը, եղավ, հիմա նայնք, վստահեմ, որ ուրիշ մեկը գա այդպես հիմա, շատ շատ շնորհակալություն անի, բարի լույս, բարի լույս, բարի լույս, ձեր գարձիկը, Բարև, ինչպես ես։ Շնորհակալություն, Ստեփան, ես նայում եմ քաղաքում, երեկ նայեցի, ես երեկ քեզ խոսացի։ Այո, վերջին զանգարողն էի։ Ինչա։ Վերջին զանգարողն էի երկարձեմ, չէ։ Այո, այո, վերջին զանգարողն։ Քանի շատ ժամանակ չունենք, հիմա հանկիս կգնանք խոսել։ Հա, այսօր չէի ուզում զանգեի, բայց տեսա, որ զանգով չկա։ Հա։ Դրաման ասացի զանգեմ հրել, էլի։ Շնորհակալություն։ Ինչ լավ, ավել լավ, լսողները շադանում են։ Նայ, սիրելիս, թիդողները բագասում են, լսողները շադանում են։ Շատ շատ շնորհակալություն։ Ուրիշ մեկ եկա քիզի վրա, եթե դու արդեն իզուր պիտի խոսեիր, չխոսենք։ Ուրիշ մեկ եկա քիզի վրա։ Այդպես ասեցի դուն, ասեցի, որ չէի ուզում զանգարել, բայց քանի որ ոչ ոք չի զանգարում, դու զանգեցի։ Շնորհակալություն։ Հիմա մարդկա որ ուզում է մի բան ասի։ Եղավ։ Օքեյ, օքեյ։ Եթե չի զանգեն, դու նորից զանգե։ Հա, եթե չի զանգ չկա, դու նորից զանգե։ Եղավ։ Եղավ։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիդոները բագասեր են, բայց լսողները շատացել են։ Փարի Լուիս։ Ալո։ Այո, Փարև։ Փարև։ Ինչպե՞ս եք։ Լավ, լավ, դուք ինչպե՞ս եք։ Միշտ լավ։ Խնդրեմ, ձեր գավձիկը, ամուսնությունը արդյոք պետք է ամեման Բդու մի հատ ես ուրիշ հարցով եմ զանգել։ Մի հատ ուրիշ հաղորդում չկա, որ ասենք կրթական մի բան ասես, ժողովրդին մի հատ դաստիարակչական մի բան ասես։ Երկու շաբթի օրը դիտեցիր։ Երկու շաբթի դիտեցիր։ Երկու շաբթի դիտեցիր։ Ամեն օր պետք է լինի։ Ամեն օր պետք է լինի։ Ոչ թե մեկ հատ ապուշ զանգի, ավելորդ մի բաներ ասի ու մնացածին էլ դաստիարակչական բան է, դու պետք է թողես դες մարդիկ զանգեն։ Չէ, սիրելիս, պետք է թողեմ։ Պետք է թողեմ, որ մեր ազգը անդրադառնա, որ ինքը հասարակ ազգ է, հասարակ ժողովուրդ է, հասարակ բարձ դքեջ ժողովուրդ է, մեր մեջ կան խելացիներ, բայց գիտեք, ադդոգոսային հարաբերությունը որ կա։ Մեծամասնությունը հասարակ մարդիկ են։ Եթե մենք ապրում ենք, այո, մեր հողից հեռու, մենք պետք է դաստիարակչական բաներ տանք, որ մեր։ Սիրելիս, մեր հողը, ներողություն, երբ եկաք Ամերիկա, դուք եւ որտեղ են եկաք։ Երևանից եմ եկել։ Երբ եկար։ 91-ին։ Քանի տարի գնեգոր։ 20 տարի։ 20 տարի։ Թուն, քանի տարի գնեիր հոս եկար։ 21։ 21։ Արդեն գադարյալ թուն քու գազմած երկում մտածելագերբը, չէ։ Այո։ Այո։ Ուրեմն Երեխա ունեցար այստեղ։ Այո։ Այո։ Քո երեխատ իր գաբը մեր հողին հետը ինչ է։ Շատ լավ։ Ինչ որ դու ես փոխանցել իրեն։ Այո։ Ուրեմն դու լավ բան ես կատարել։ Եվ երեխան ինքնուրույն արդեն ինքը քանի տարեկան է հիմա։ 25, 26։ Երկու հատ երեխա ունեմ։ Երկու երեխա։ Արդեն ցուն իբր ծնող քիչ աչ անին որըսավ, չէ՞, իր ծնող իրեն հետ այդպիսի հարաբերության մեջ եղած են, որ ինքը այսօր գադարիա 26 տարեկան հասակին որոշումներ է գադարում, ինչն է շիրակ, ինչն է սխալ, եւ ոչ թե սկացումներու վրա հիմնված։ Ուրեմն, ես աստեղ գնամ դաստիարակչական բաներու մասին խոսեմ, մեգում հետաքրքրված չէ, քանի հայը մորը արքանից որ դուրս գուկա արդեն ինքը ամեն ինչ գիտե։ Բայց եւ որ ծնողը շիրակ ճանաբար գուտա իրեն, արդեն ինքը գազմավի իբր շիդակ մարտարած։ Ուրեմն նայեցեք, այս խոսակցություններում մեջը բավական երդասարտներ, ոչ թե դարիկոտներ, բավական երդասարտներ ուղղություն են տեսնում, որ ազատ մտածելագերբի ծնողի հետ հարաբերության, եւ որ քիչ աչվա անինսավ եւ ցույց իմա գսիր քո զավագիտ հետ արդեն ցուն լավ հարաբերության մեջ ես, ուրիշ մեկը տեսնելով
արդեն փորձնական գրлаվ եւ ոչ թե քիրքի մեջ գրված է այ պենքիմ տա եզա է տոժե։ Գրծա փածադրել։ Ինքնին դաստիարակչական է աս, իմ եւ քու խոսակցությունս ինքնին դաստիարակչական է մի ուրիշ մեկի։ Գարելի է մարդիկ չեն զանգարում, բայց վստահ եմ որ դիտում են, քանի ես նամակներ եմ ստանում իրենց մի։ Ամեն մարդ չի ուզում արդահայտվի, բայց մի բան է։ Այսօրվա տասան եղավ որ ծնողքը եւ զավակը մանավանդ այդ անկլերնով ասեմ teenager 15, 16, 17 տարեկան, մինչև 26, 27 տարեկան, շատ կարևոր է որ հայրը եւ մայրը երեխային մարդու դեղ տնե։ Եվ երբ որ մարդու դեղ տնե, հայրը մայրը գարիք չունի երեխային ասել մի գադար է այս մեկը։ Ընկերությունը զավակի եւ ծնողի մեջ ավելի կարևոր է քան թե հայրի եւ զավակի հարաբերությունը։ Ես հասկանում եմ, դու ճիշտ ես ասում, բայց ինչ մնում է որ ասենք ամեն մարդ մի ձև։ Այո։ Ամեն մարդ մի ձևի է մտածում, ամեն մարդ մի գաղափար ունի, ամեն ծնող տարբեր է, ամեն ծնող մեկը ազատություն է տալի, մեկը մի քիչ ավելի խիստ է, մեկը աշխատում է, չի կարող ուշադրություն դարձնի, մեկը չի աշխատում, ավելի շատ է ուշադրություն, բայց չի նշանակում որ ամեն մարդ կարա ես սենց եմ անում, իմ ընկերուիները սենց, իմ ես սենց եմ, միասերակ, էդի խոսալու բան չի, էդի սովորացնում ոչ թե իմ երեխուն, այլ սովորացնում իմ երեխուս փոքր երեխաներին։ Սիրելիս, եթե այսօր, եթե այսօր գգարձեք որ դուք դիկրան մեծի ժամանակ միասերականություն չի գար, գգարձեք որ Քիրքոր լուսավորիչի էշությունները որ գադարեց այն ժամանակ 301 թվականին միասերականություն չի գա, գգարձեք որ այսօր հայաստանյաց արաքելական եկեղեցու մեջ միասերականություն չի գա, սրանք թաքնված են, մարդիկ չեն խոսում, բայց եթե որ խոսես այն ժամանակներին որ ես հայաստանից եկել եմ, ես այդպես բան չեմ տեսել։ Սիրելիս, քեզի թաքնված իրավիճակի մեջ, թաքնված դեսախցիկը կար ժամանակին, հիշես, բայց հոս բարդավոր ես որ թուն երեխայից փածադրես որ երկրակունթի վրա միասերականություն կա։ Գիտեք ինչու։ Քանի քու երեխա, իմ երեխաս, իրենք իրենց ֆիզիկական բանջներ ունին։ Մենք որ ասենք որ մենք հայ ենք, բայց մարդ արարած ենք, չէ՞։ Եթե Աստուծո գահավանդանք, Աստված դված է մարդուն ֆիզիկական հարաբերության հաճույքները։ Բայց երբ որ երեխան չի քիդեր, այսօր ծնող կգսի աղջիկան՝ դղայի հետ դուրս չես կմնար ելնել։ Բայց ընկերուի տունը քնա ու քիշեր անցկացրու։ Եվ շատ հաճելի սերական հարաբերության մեջ են այդ երկու աղջիկները իրար հետ։ Իսկ ծնողը իր դղամարդկությունը դղայի դուն չես կմնար երթալ։ Սրանք երբ որ փածահայտես մարդունս ես, փածադրես մարդս ես երեխային, փածահայտես իրենք ավելի գարող դրամապանությամբ որոշեն։ Եթե իրենք սիրում են այդ իրավիճակը, ով ենք մենք իրենց ասելու որ մի գադարեք, բայց սկիզբեն այդ քիչ աչվա խոսքի նման ուղղություն պետք է տանք։ Ուղղությունը շատ բաներ կփոխի, եւ որ ծնող կզավակ այսօր Գլենդենի մեջ կամ Լոս Անջելեսի մեջ շատ ավելի կորձունյա հայ միասերականներ կան, քան թե հայեր որ աղջիկ ջան արի քեզի դանեմ քովս ինչ անենք, քուրո ջան արի մի քիչ էլ միասին անցկացնենք, մարդկային հարաբերություն չունենք իդեր ինչի արի, բայց ես դրա մասին չեմ խոսում, ես դրա մասին չեմ խոսում, այ դրանք մեզի շատ հերո են, շատ մոդիկ են, սիրելիս, հերո չեն, շատ մոդիկ են, շատ հերո են, ինձ շատ հերո են, այսօր Երևանի մեջ ցինը ավելի շատ միասերական բացահայտ ժամփաները կան, քան թե մեր աս թակնված Լոս Անջելեսի մեջը, Երևանի մեջ միասերականությունը շատ ավելի, նույնիսկ պաշտոնյաներ հերադեսին վրա նա գտեսնենք, միասերական հստակ մարդը ասում է որ ես միասերական եմ, մենք ով ենք իրեն ասելու որ դու չես կարող ադիգ արդարդել, արդահայտվել այդպեսին։ Գիտեմ դարբեր գարձիկների մեջ ենք, բայց ճշմարտությունը գա այս բոլորի մեջը։ Եթե մարդը օրինակ համար քեզի ասեմ, ես օրինակ համար թերի մազով աղջիկ չեմ սիրել, սև մազով աղջիկները ինձ շատ կկրկրեն, ով իրավունք ունի քա ինձ ասելու որ Ստեփան դու իրավունք ունի սև մազով աղջիկ սիրես, այսինքն սերը հասկացան ինչ կսեմ գոր, իմ ընդրությունս է, չէ՞։ Ես հասկանում եմ, իմ զանգը դրա համար չի, իմ զանգը դրա համար է որ այդ աղջկա ծնողը չի նայում որ իր աղջիկը խոսում է, իհարկե նայում, վստահ եմ որ քովը նստած է, ուրեմն
արդեն դրա մասին ախոսքը։ Նայ, եթե իմ ուրիշին չերտան, սիրելիս, սիրելիս, այն ուրիշին չերտան։ Ես օրինակ դիտանեմ իմ եւ իմ աղջիկան հարաբերության։ 24 տարեկան է աղջիկս։ Եթե վաղը ինքը կասի, որ ես չեմ ամուսնանալ, դղա չեմ դսած, որ ինձի համար հարմար է, բայց երեխա եմ ես ուզում ունենալ։ Քանի որ գինը արմատը իր մեջ ունի այդ երեխայի հոգադար լինելը, չէ՞։ Ես առաջինը գրлам իրենցել, որ խնդրեմ, քնա երեխա ունեցիր առանց ամուսնանալու չան։ Ես Ստեփան Պարտամյան, որ հայ ասկի ամենից շատ սիրող հայն է, չէ՞։ Բայց մի հատ տարիք կա, չէ՞, այդ տարիքին 24, 25, 20, 17, 20, 22, 23։ Քիչ աչվա աղջիկը 26 տարեկան էր, որ խոսեց։ Ես իրեն 16, 15 տարեկան ենք ճաշնամ, իրեն եւ իր ընտանիքին։ Ինձ հրավիրած էին Burbank High School-ի աշակերտներուն համար հայկական ցեղասպանության այդ շաբաթներուն, որ փաներ անենք, եւ օգտակար եղած է։ Իրենք միստը սկսեին Burbank High School-ի մեջ հայկական ագում բանալու եւ այլն եւ այլն։ Իրանք իրանք չունեն այդպես ագում բանալու, որտեւ իրանք այդքան գաղափար չէ։ Չէ, ինքը միասիրական չէ, սիրելիս, ինքը շատ լավ շիտակ աղջիկ է, միասիրական չէ։ Այսինքն, ասել չէ, որ միասիրական լաննա սխալ աղջիկ միդելա։ Սրանք եւ որ Armenian Club-ից ես իրեն այդ ժամանակ մենակ ճանաչում, բայց ինքը ազատ է, ինքը ասեց, պետքություն չունի ամուսնանալու, որ երեխա ունենամ։ Ես կարող եմ երեխա ունենալ։ Եղավ։ Շնորհակալություն սիրելիս, թեգուզ որ իրար դարագարձիկ ենք, բայց հաջելի է ցեզի հետ խոսել։ Օքեյ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Նորեն ասա մոդիգեն ցեզի նայիմ, որ դեսնեք իմ աչքերը։ Գիտեք ինչու սիրեներ։ Աչքը մարդու հոգիի փանալին է։ Իմ գերձավորությունս աչքիս մեջ են գտնակ տեսնել։ Իմ շիրակ լինելը աչքիս մեջ են գտնակ տեսնել։ Իսկ Աստված, նայեցեք, եւ որ Աստված ասի արդեն աչքիս արդայությունը փոխվավ։ Գիտեք որ սուտ կխոսիմ, որքանի Աստված գոյություն ունի։ Բայց ցեզի համար եմ անում։ Սա թիդաբորիալ այս մոդիկ աչքիս մեջ նայելու։ Այդ մարդը, որ մարդու հետ չի գտնար աչքի մեջ նայելով խոսելու, գիտեք որ արդեն շատ գերձավոր մարդ է։ Իսկ ես անգերձ եմ սիրելիներ։ Արևելական ցանցումներ, քանի Աստվածը տրանի գարիք ունի, Փարի Լույս։ Գլենդելում 1829 South Brand Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի և իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվա Ռուժանի կողմից, հայկական և արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 818-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Crystal Waller ընկերությունը հայտարարում է. Այս ամսվա յուրաքանչյուր գնորդ կստանա զգալի զեղչեր եւ լողարանի անվճար ֆիլտր։ Ջրի մաքրման կայանների շուկայում Crystal Waller ընկերությունը հայտնի է ջրի լավագույն հատկանիշները պարունակող եւ պահպանող իր սարքավորումներով։ Crystal Waller ընկերությունը երաշխավորում է իր ամերիկյան արտադրության բոլոր սարքավորումների բարձր որակը։ Մշտապես հրաշք ջուր ձեր տանը։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge.
Not only Remedy Liquor is your favorite liquor store and carries a huge selection of wine and liquor, but it's also available right at your fingertips. RemedyLiquor.com. Order all the wine and liquor you need with the huge variety and the best prices. Vodka, whiskey, cognac, tequila, wine, and champagne. Check out our everyday specials and find the best deals available. Your entire favorite wine and liquor in one place, and we ship or deliver it to your door. Easy, convenient, and connected. Go to RemedyLiquor.com for your next order. Փարի լույս, սեներ այս ձրախի նպատակը լուսավորել է և փարի լինել է, ոչ մի ուրիշ բան։ Եվ ամենակարևորը, եվ որ այս ձրախիրը գտիտեք, ըսկացումներով մի մոտենակ, այլ դրամապանությամբ։ Եղավ սերեներ, դրամապանության։ Այսօրվա իմ նյութը այն է, որ արդյոք ամուսնության բդուղ պետք է ելա երեխաները, կամ ամուսնության բդուղը ինքը զույգերու հարաբերությունն է իրարու հետ։ Փարիլույս.tv կամ Բարիլույս.tv աշխարի ոչ մեկ անգույն են գնակ դիտել, ասացեք ձեր հարազատներուն, արդեն թիվերը գշատնան, երկրակունտի դարերույնակ երկիմների մեջ են մարդիկ մտած և նայած են։ Իմ հարցումիս ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը խնդրեմ։ Ստեփան։ Այո։ Հայ, բարի օր, հարցումը սա էր, ես ուշ միացա քո հաղորդմանը։ Այո։ So, եթե խոսում ենք միայն երեխա ունենալու համար, չէ, խոսում ենք, որ ամուսնությունը պետք է ամեման երեխայով արդյունքը լա, այսին ամուսնանաս, որ երեխա ունենաս, կամ կարող ես ամուսնանաս երեխա։ Չէ, պարտադիր չի, ես ուղղակի հասկացա, կարծեցի, որ ավելի մենք խոսում ենք երեխա ունենալ, բայց մայր եւ հայր այդ դերերը չլինեն։ Ես կարծում եմ ավելի ճիշտ է ընտանիքը լինի։ Չէ, չէ, երեխան պարտադիր չի։ Հարցը երբեք այդպես չէ, հարցը այս է որ, բայց խոսքի մեջը անցավ, եթե օրինակ այսօր շատ հայուհիներ կան, որ իրենց չագերդված ցանկի ընկերը չեն գնալ գտնալ, քանի որ չի համընկնի, չէ՞, այսինքն անակ չէ, որ մեր անցյալին, մեր մեծ մամերը, մեծ բաբերուն, աղջիկս կնա, ասեք ու ամուսինըդ։ Այսօր աղջիկը իրավունք ունի, ասեք ու ես չեմ հավանում այս մարդուն, կամ այս, եվ ինքը մինակ է, կարող է երեխա ունենալ, չէ, իր իրավունք կնի ունենա այդ երեխան։ Այդ հարցը ադեղից է գալ։ Ես դա կուզեի ասել, երեխա ունենալով միայն մայրը կամ միայն հայրը չի կարող լիարժեք երեխա մեծացնել։ Օրինակի համար, նայեք, շատ կարևոր է։ Այո, ծեր իրավունքն է, բայց սովորական մարդիկ ամուսնացած են, երկու տարի երեխա չեն ունեցած, հետո երրորդ տարին երեխա ունեցավ, 6-րդ տարվա մեջը հայրը ինքնաշարժի հարգածով մահացավ։ Եվ այդ մայրը երեխային 3 տարեկան է արդեն։ Սա քանի որ աստված զրավ ընդունելի է։ Նույն իրավիճակն է, այդ մայրը չի ուզում ուրիշ մեկ դղամարդ լայր կյանքի մեջը, և մինակը այդ երեխային կբաշպանե, կգրթե և ամեն ինչը գնե։ Այդ բարակային ընդունելի բիդելը, քանի նամուսի հարց կա, ինչպես հատկնի կա ամուսինը մահացած կնա ուրիշ տղամարդուն բերա, որ երեխային հայրի դեր բարը։ Այդ մասին խոսելը նույնիսկ չարժե։ Ինչու սիրելիս։ Ավելի լավ է ատկինը գնա ամուսնանա նորից երեխային հայր, կամ ինչ, հիմա դա չեմ ուզում ասել։ Չէ, բայց նյութը սա է։ Կարծիքը սա է, եթե թույլ կտաս, կարծիքս վերջացնեմ։ Խնդրեմ, ձեր գարձիկը։ Հայ աղջիկները, թե հայ տղաները մի քիչ պետք է մտածեն ընտանիք կառուցելու համար, ոչ թե միայն երեխա ունենալու համար։ Թող մի քիչ մեքենաներ պակաս առնեն, մի քիչ ոսկեղեն պակաս, բայց նորմալ ընտանիք ստեղծեն։ Բայց ընտանիք, երեխաները կգան։ Նայեցեք, իմ ընտանիքը ինձ մեն եկած զավակը և ես եմ, ես բարդավոր չեմ իմ մորս և հորս, ես իրենց ընդանիքի անդամն եմ, բայց իմ բարդականությունս իմ ընդանիքն է, չէ, ասկա ուրիշ նյութ մնե, որ կարշապատները պիտի խոսի մասոր մասին, բայց հիմա բարձապես քիչ մասեմ, օրինակի համար ասում են, քո մայրը հայրը քեզի աշխարհ բերավ, թուն բարդավոր ես մորդ և հորդ նայես, մարդիկ պիտի չգայնան հիմա, բայց նայեցեք, ես իմ մորս և հորս չասեցի, որ ինձ աշխարհ բերեք, եթե իրենք ինձ բերին, ուրեմն իրենք բարդավոր են ինձ նայելու, ինչպես որ ես բարդավոր եմ իմ զավակիս նայելու, բայց վաղը ես
60 տարեկան կամ 40 տարի մեկ անգամ են անտամալույզը լամ եւ անգողիներուն մեջ է լամ, ես չեմ ուզեր իմ աղջիկս իր ցյանքը փճացնե, որ իր հորը բիտնայի։ Նա աշխարհ չի եկած նրա համար։ Նա աշխարհ եկած է, որ ինքը դեպի առաջ նայ եւ ոչ թե յետեւ։ Այս նյութը գազեն վաղը մի սոլը կխոսին, բայց այսօր շնորհակալություն ցեր գավձիկին համար։ Օքե։ Շնորհակալություն։ Ուրեմն սեներ, այսօր չորեքշաբթի է, շաբթվա մեջտեղն է, նյութը արդյոք ամուսնության վերջնական արդյունքը, բդուղը պետք է զավակ ունենալն է։ Իսկ ինչ որ հիմա քիչ չգարաջ արդայեցի, գիտեմ, շատերուդ ասենք ուղեղին վրա են, ասենք փայլուն, ասենք անցավ կնած, բայց վաղ կամ միսոր ադոր մասին մի դանդրադառնամ։ Գիտեմ, փամը չի հասկացակ ցախ կոմունիստները, բայց եւ որ խոսիմ նա ադոր մասին։ Իսկ այժմ գիշեր դարիներ առաջ ես ցեզի օրինակ տված էի, որ աղջիկս պետք է ամուսնանաս, ամոթ է, նամուսի արծ կա այստեղ, քիշերները գուզես դուրս ելնել դղայի վա, չէ, մինչև որ չամուսնանաս, դու նեն դուրս չես գնալ իրը։ Մինչև այսօր 21-րդ տարու մեջը, Լոս Անջելեսի մեջը գա այդ իրավիճակը, աղջիկս չես գնալ դուրս ելնել, 25-26 տարեկանը չես գնալ, դղայի հետ դուրս ելնել, չես գնալ, կամ գուկացիել կդ գուզե, ադանք մադանի մը գտնենք, հետո հարևանները, ասկականները ինչ պիցեն, եւ այդ իրավիճակով բավական 18-19-20-21 տարեկան երեխաներս եմ ամուսնացել եք։ Ամուսնացած դղան է նույն տարիքի մեջ, հա, մենք ընտանիքը կճաշնանք, ընտանիքը հոյակապ մարդ են, նրանք շատ լավ ազնվական ընտանիք են եկած են, բայց ինչ պատարի, դղան գնա թմրեցուցիչների մեջ է, ամուսնությունը 1 տարի հետո աղջիկը գույսությունը կգործնցնեն, բադիվով գույսությունը կգործնցնե, դղան իր մաչոյությունը, քանի որ լավ ընտանիք է եկած է գնի, հանգարձի գելեն, որ դղան ուրիշ աղջիկա հետ է կամ թմրեցուցիչ կգործած է, ձյուլի մեգն է, ասանգի անանգ է, գապչունի հայրը մայրը ով է։ Եվ գպաժնվին։ Եվ գպաժնվին, ավտեն 1 երեխա ունեն։ Լավ է իրավիճակը, կամ եթե աղջիկ մգա, որ ինքը իր եգամուտը աբահոված է, իր զավագին դպրոցի գրթության թոշակն աբահոված է, համալսարանին աբահոված է, բայց չի կարողանում իր քաղաքարի մոտիկ տղայի հետ կյանք ունենա։ Ավելի չէ, ինքը երթա, վեճ չո գինարմադը հայ ստեղծելու կորձարանն է, ասենք գոբիցեվով եմ։ Մի նervik գանա, գիտեք որ ես կդակ կնեմ, որ կորձարան եք, չէ՞։ Որ մեկը շիտակ է։ Խնդրեմ, ադո մասինը մտածեցեք։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Հալո։ Այո, Փարև։ Բարև ձեզ, Պարոն Ստեփան։ Բարև, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, դուք ո՞նց եք։ Միշտ լավ։ Սերգարդիկը։ Հերադեսին ցանի չեցեք ընդ։ Ձեր առողջականը լավ է, շատ եք ծղարանացի, շատ եք ջղայնանում, ձեր հաղորդումն է, ցաղորդումը։ Ջղայնություն չէ, բարձրաբես ջնշումի, ջնշումը իշք կբարձրանա։ Բնաշուն է, ալիգա լապան։ Աստուծո, մեկի ժամփերա տալինեք, որովհետև դա ժամարի մարտիկ է լինում։ Աստուծո, մեկ ախյա չէ։ Աստուծո, մեկ ախյա չէ։ Շատ լուրջ հարցի շուրջ եք դուք զրուցում, լիքը բոլորը ձեզ լսում են, ես մի հատ բան եմ ուզում ձեզ հարցնեմ։ Խնդրեմ։ Ուրեմն ես ընտանիք կազմելու հետ կապված եւ լինում են ընտանիքներ, հայկական ընտանիքներ շատ մեծ, որ առաջի հայացքի դեր սկզնական 1 տարին 2 տարին համակերպում են երեխան, մեկ էլ կյանքը փոխում այն շուր խոչընդոտներ եւ չեն կարողանում իրար հասկանալ։ Այո։ Մեր հայ ընտանիքներում շատ է լինում։ Դե բնականաբար բնականաբար խոսքի է դի ընտանիքից է գալի, ոչ թե ծնողներից։ Այո։ Որովհետև այդ չեն իրար այդ շատ հանդիպում դուրս գալի, մի անգամից դուրներն է գալիս ամուսնանում են, հետո զգում են, որ մեկը մյուսի հետ համապատասխան չի։ Այո, սովորական գարձեք, որ նբարադուն կացած են, լոլիգի դարբերակներ կան, մեկ լոլիգը գնդրես, սկսես որ ասիկա համով դիտը, լա ու դեմ մեկ հատ իրեն։ Հա, բան չասեցի, բայց ընդհանուր ցանկացած բնակավարում, ցանկացած ընտանիքում, եթե լինում է երեխա, երեխան լինում է խաղաղության աղավն է, որ ամեն հարցի լուծումը պետք է ճիշտ դրվի, որ երեխայի ապագան ճիշտ լինի, այդ երեխան ճիշտ մեծանա, ու ծնողների կողմից ցավ չտեսնի։ Իսկ դե մի հատ մեկը ինձ մի հատ հարց շատ է ուզում, որովհետև ես դեսում եմ ձեր հաղորդումը, շատ շատ ճիշտ հաղորդում եք վարում, որը որ մարդկային տեսակետից շատ հարգալից է եւ շատ
լուրջ բարեր կա, որը որ իրականությունը շատ համապատասխան է։ Նորը սկսած եք դիտելու։ Ես մեկ տարի է, որ գտնվում եմ Կալիֆորնիայում, ճիշտ ասած։ Նոր մի հատ դվան ասեցիք, ընտանիքի հետ կապված ծնողի, ծնողը լուս աշխարհ է բերում եւ պատասխանատու չի, արդեն դու պատասխանատու ես քո երեխային։ Բայց մեր հայկական մենտալիտետի մեջ կա մի հատ շատ մեծ պարտավորություն, ծնողը հասկացողություն, որը որ պարտավոր է իր ծնողին միջև կյանքի վերջ։ Եվ այդ երեխան իր կյանքը կփճացնե, ընտանիք չունենար, չամուսնանար, քանի որ ինքը բարդավոր է։ Հոսք ու կա հայի եսասիրությունը։ Օրինակ, համար ես օրինակ տվի, չէ՞, եթե ես վաղն իսկ անտամալույծը լամ, վաղն իսկ անգուղնի մեջ նետվածը լամ, ես չեմ ուզել, որ աղջիկս իր կյանքը փճացնի ինձ համար։ Ես իմ շատ բարի։ Այսինքն կներեք, էլի դժվարացեմ, կներեք։ Ես խնդրեմ, ասացեք։ Ես ձեզի հասկանում եմ, ձեր երեխայը դուք չեք ուզենա, որ ձեր պատճառով ձեր դուստրը այո իր կյանքը փճացնի, բայց ես մյուս կողմից նայում եմ, որ ճիշտ է դա, բայց այն մյուս կողմից, եթե քո դուստրը ծնող հասկացողություն դաստիարակություն ստացել է ձեզանից, նա պարտավորված է իր հոր փոքսը հոգա։ Իհարկե, նայեցեք, ասեցի, վաղվա կամ միսօրվա ծրագիրը ադ YouTube-ի դելա, ես ցեզի այդ համացայն եմ, նայեցեք, այդ բարդավորված փարին համացայն չեմ ես ցեզ հետ։ Մնացած քաղապարը, այսինքն երկրորդուն զավակի զավակ ծնող խարապերությունը գա, իրենք հոդ են, բայց բարդավորված չեն։ Ինչ որ է արևելական ցանցում, որ մեկ շփչան են գերացայնեք։ Ես մի հատ բարդավորվածություն հասկացողություն իմ համար գիտես ինչ կա մեծ հասկացողությունը պարաստեպան, եթե ես ունեմ ծնողը աստված իրանց երկու ձեռով բայ Եկեք վաղվա ծրագիրը։ Օկեյ, լավ, ճիշտ։ Վաղվա ծրագիրը ադոն մասին գանք։ Այո։ Մեծ աճույքով կուզեմ զրուցել ձեզ հետ։ Խնդրեմ, վաղվա ծրագիրը ադ բարդավորության մասին գխոսենք։ Շատ-շատ շնորհակալություն, Փարի Լուիս։ Օկեյ։ Փարի Լուիս։ Շնորհակալություն ստացեցին ձեզ։ Սեներ ասվածը վերեն վարեն ինձ եսա, որ Թրամպ պետք է աշխատին, Թրամպ, եթե Թրամպ չլա, մարդ չլա աշխարի վրա։ Ուրեմն արևելական ծանոթություններ Աստուծո գամքով, որ մենք իդ կվերադառնանք եւ կշարունակենք այսօրվա վերջին հատվածը այս լավ ծրագրին, Փարի Լուիս։ The Noble Vodka. Գլենդելում 1829 South Grand Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանիք եւ իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվ Արուժանի կողմից, հայկական եւ արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Հավելատեղեկությունների համար զանգահարեք 818-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Ցանկանում եք ձեր նոր տարին դիմավորել գեղեցիկ եւ շքեղ, այցելեք Evis Design։ Այստեղ 50% զեղչ արժեքով դուք կգտնեք ամանորյա ծառեր, սքանչելի յուրահատուկ զարդեր, լույսեր, ծաղիկներ, խաղալիքներ, ինչպես նաեւ ձմեր պապիներ, էլֆեր եւ անհամար այլ հեքիաթային ձևավորումներ։ Շտապեք կատարելու ձեր գնումները այսօր եւ օգտվել խանութի անհավանական զեղչերից։ Evis Design։ Այցելեք եւ հայտնվեք հրաշագործի ձեռքերով արարված զարմանահրաշ աշխարհում։ 1950 West Lennox Boulevard, Glendale։
Սեներ, եվ որ մարդը կարող է մարդու հետ խոսել եւ գիսվել, թե գուզ համացայն չլինեն, բայց մարդկային դվյանելով հավատացեք, այս ծրագրի կակատնագետն է հաջույքին։ Ըս վերջին զանգարողը հոյակապ իր հետ կարողացանք զրուցել եւ իհարկե գիտեք ինձ զգուշացուցին, որ շատ հաջելի ձևով ինքը ասում էր թուստրը։ Իհարկե մի օր մենք հայերեն միցորվինք ասկովին, իսկ այսօր բարձրապես իրականչուլը դարբեր իրավիճակների մեջ է։ Շնորհակալություն կուզեմ հայտնել վերջին զանգարողին, որ վաղ ամեման զանգարի հատ բարդականության մասին միտ խոսինք։ Իսկ այժմ անցնենք, ով ցույց էր տալիս Աստված, հիմա Աստված անչադվեց, Աստված անչադեց, գբադահի, գիտեք ասա հարցերը։ Ուրեմն այսօրվա ծրագրի նյութին իմաստը այն է, որ բարդականությունները քանդում են հարաբերություններ, իսկ հարաբերություններ, որ կարող են հավերժական լինել, այսօր չի կան։ Քանի որ երկրաքունթի վրա իրականչուր օր նոր դվյալներ, նոր հաջույքի միջոցներ, նոր մտածելակերպեր կան, իսկ մենք ոչ որ ասում ենք մեր ավանդական, ավանդաբաշտ հայ ժողովրդին, արդեն մաքուր հայերենով ասեմ, որ հասկնակ, ադապտացվում ենք այդ երկի մեջ, որ գաբրենք։ Հաջելի է, չէ՞, արևը ելամտավ հայերեն խոսիմ ցեզի հետ։ Կամ շատեր ինձ ուշեն, Ստեփան, ինչու միան արևմտավ հայերեն չես խոսիր։ Ուշադրություն դրածեք բոլոր հայկական հեռուստաալիքներին վրան։ Միան ես եմ մանուկը մնացած ենք արևմտահայ հայ։ Մյուսները ամեն արևելահայ են։ Ես ասում եմ ածնել, արևմտահայ հայեր, ուր եք կորսված։ Օ՜, դուք արդեն 60 տարի Ամերիկայի մեջ գոյություն ունեցաք, արդեն հիմա կամաց-կամաց վերանում եք։ Իսկ արևելահայերը արդեն հիմա հոսեն իրեն ժամանակն է, 60 տարի հետո արևելահայերն արդեն կվերջանան եւ արդեն ուքա նոր մտածելակերպ, նոր անվանագություն, որ կապ չունի այսօրվա հայերի հետ։ Գիտեմ, ծեր կարողությունը, ցախկոմինստոններն կարողությունը շատ ավելի բարձր բանի մասին կխոսին։ Ամուսնություն, բարդավոր չես, որ երեխա ունենաս։ Ես գիտեք, դարիներ առաջ միս աշկադակը հրաձեմ, այդ դադիկը բաբիկը, որ բարդացում է իր զավակին, որ երեխա ունենա, որ ինքը դադիկ բաբիկ կոչվի, խնդրեմ, քացեք անգողին մտեք, դուք ցեզի իրարու սիրապանեցեք, դուք երեխա ունեցեք, որ նորից այդ դադիկ բաբիկի ոչ դարբեր է զավակ ունենալը քո զավակը դե, բայց զավակից զավակը ինչ մենց ուրախություն է։ Գիտեք, ասենք հիմար-հիմար խոսքեր ունենք մենք հայերս։ Անցինք առաջ։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Բարեօ Ստեփան։ Ինչպե՞ս եք։ Աստուծո լավ լես։ Ես լավ եմ, Աստուծո հետ կապ չունի, բայց իմ լավ լինելը։ Ասոյդ կապ չունի, լավ, հիմա մի բան այդ մի բան արդյունը, Ստեփան ջան, ոնց ես կարծում, որ քեզ անդամալույս դառնաս, բա քեզ ո՞վ պետք է պահի։ Աստված։ Աստված պիտի պահի, չէ՞։ Չէ, Աստված ո՞նց կպահի։ Աստված գոյություն չունի։ Ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ է գաբրինք, հադուկ դվյալներ կան, հադուկ ընկերություններ կան, հադուկ հիվանդանոցներ կան, որ գերտասադե եւ քեզի գնային։ Եվ արքեք չես լար քու զավագիտ կյանքի հարաշ թիմության։ Քանի եթե զավագիտ քեզի պիտի նայի, նա փանդարյալ պիտի լա քո կյանքի հետ։ Եվ ինքը պիտի չի գնա առաջ երթա։ Բալա Ամերիկայում չես, Հայաստանում ես, բայց դեպքում ոնց կլինի։ Սիրելիս, իմ ջիվերուս Հայաստանի մեջ, ես հոսեմ։ Բայց 25 տարի հետո 25 տարի հետո Հայաստանի մեջ նա աստեղի իրավիճակը դիտելա, քանի ասիգա երկրաքունթի իշխող մշակույթն է։ Նայեցեք, ենթադրություններով չի խոսենք։ Այսօր Ամերիկայի մասին, ես խոսում եմ Ամերիկայի մասին։ Ես հետաքրքրված չեմ Հայաստանի մասին այսօր, այս նյութի մեջը։ Okay, okay, ես կարծեցի դու մարդկության մասին ես խոսում, դու երկրի մասին ես խոսում։ Ես հայերի մասին։ Ես Ստեփան ջան, մարդկությունը ստեղծված է, որ իրար օգնեն, որ չօգնեն։ Եղավ, շատ շատ։ Ես իրար օգնեմ, ընկեր ջան, ո՞նց ես խոսում։ Եղավ, այնինչ ես Եղավ, ընկերներ են իրար ու հետ, թունգուկասին զգնա ես։
20 վարյան ռումիա։ Ոստանոց մարդկանց այդ մարդիկ խնամում այդ ծավալը դուք չի մարդը։ Եղավ, շնորհակալություն ցես։ Վաղը գանչեն նորից։ Վաղը գանչի, քանի ժամանակը վերջացավ իմակ։ Ցեներ Աստված ինձ ասեց, որ մի անտի շատ քիչ ժամանակ կա, օրհնեցի եւ պաշտպանեցի հայ ժողովրդի դքեդությունը, մինչեւ անեմ, որ ասանք աբուշ կմնա հայերը, Ստեփան Պարտեմյանը գասե Փարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի լույս։